Բուրչամուդի թաղերը աստվածամոր մայրական օրհնության ներքո։ Ուրբաթ 29 մայիս 2026-ի երեկոյան ժամը 6-ին Բուրչամուդի Սուրբ Փրկիչ եկեղեցվո գամարներուն ներքո դեղի ունեցավ մայիսյան չերմերանտության հանդիսավոր եւ հոգեբարար փագումը։ Արարողությունը գնահակահեր Բեյրութի Պատրիարքական թեմի օգնական եպիսկոպոս Արիաբադիվ Հայր Գրիգոր եպիսկոպոս Պատիշահը։ Սրբազան արարողության իրենց աղոթական մասնակցությունը բերին հոգևորական դասը եւ մարեմասեր հավատացյալներու հոծ եւ չերմերանտ բազմությունը, որոնք եկած էին իրենց որդիական սերը եւ հարկանքը մատուցանելու Աստվածամոր։ Սուրբ Վարդարանի չերմերանտ աղոթքեն յետ Քերաբայձար դերը հավատացյալ ժողովրդին ուղեց իր հայրական պատգամը ըսելով. Աստվածամայրը ոչ միայն հնազանդության եւ խոնարհության գադարյալ դիբարն է, այլև մեր հաստատուն հույսի եւ ապավենի աղբյուրը։ Մայիս ամիսը, որ գնավիրենք Սուրբ Հույսին, սոսկ ավանդություն մը չէ, այլ արիտ վերանորոգելու մեր ուխտը Աստվածածնահանդեպ եւ մեր կյանքին դժվարին բահերուն հայցելու անոր մայրական բարեխոսությունը։ Քերաբայձար Պատիշահ հորդորեց ներկաները անսալու Մարիամ Աստվածածնա պատգամներուն ապրելու քրիստոնեական վարկով ընտանիքներու հոգիներու եւ սրդերուն մեջ բահբանելու աղոթքի ոգին եւ երբեք չհուսահատելու կյանքի փոթորիկներու դիմաց, քանի որ Սրբուհի Մարիան միշտ պատրաստ է իր մայրական քողով պաշտպանելու իրեն թիմողները։ Ան իր քարոզը ավարտեց ըսելով. թող Սուրբ Հույսի օրհնությունը եւ խաղաղությունը հսկեն ձեր օջախներուն վրա եւ թող անոր մայրական սերը առաջնորդե մեզ դեպի իր միածին որդին մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Քարոզեն յետ եկեղեցվո շրջափակեն սկիզբարավ ավանդական հանդիսավոր թափորը Սուրբ Մեսրոպի սկաուտախումբին եւ Հոգենմենի շեփորախումբի դպավորիչ եւ հնչեղ նվակներու առաջնորդությամբ, ինչպես նաեւ Հիսուսի բարեկամներու երկեցողությամբ թափորը հարաճացավ Բուրչամուդի նեղ թաղերով։ Մարիամ Աստվածածնա սրբազան արձանը եւ խաչվարը ուսամբարձ մեծ ակնածանքով գեին Փարեսիրական միության եւ եկեղեցասեր դիկնած միության անդամույները, որոնց կհետևեր հավատացյալներու խոց բազմությունը մոմերով ու աղոթներով հոգևոր ցնծություն սփռելով ամբողջ շրջապատին մեջ։ Թաղերուն մեջ իր շրջանը ավարտել է յետ Արձիվյան երջախումբի հոգեբարար մարեմական դաղերով, շարականներով եւ համատեղ աղոթքով հավատացյալները գրգին մուտք գործեցին եկեղեցի։ Ներսի հանդիսավոր մթնոլորտի մեջ Քերաբայձար Հայր Գրիգորը ցերամբ բարձրացնելով զմարու ցավակին դիրամոր հրաշակորդ պատկերը ապա կատարվեցավ Սուրբ հաղորդության երկրպագությունը, ուր երկուղածությամբ օրհնեց եւ արձակեց հազարավոր հավատացյալներու բազմությունը, որոնք լեցված էին երկնային մխիթարությամբ։ Ավարտին դեղին ժողովրդապետը իր սրտակին եւ չերմակին շնորհակալությունը հայտնեց բոլոր անոնց հոգևորականներուն, միություններուն, երջախումբերուն, սկաուտներուն եւ յուրաքանչյուր հավատացյալի, որոնք մեծ նվիրումով նախանցախնդրությամբ աշխատեցան մայիս ամսվա այս գեղեցիկ ավանդական եւ հոգեբարար չերմերանտության փառավոր հաջողության համար։